Բարև ձեզ, ես Աբրահամյան Աննան եմ, աշխատում եմ ձեզ համար բարեգործական հասարակական կազմակերպությունում որպես հատուկ մանկավարժ։ Հատուկ մանկավարժի գործառույթը կայանում է նրանում, որ աշխատանքը իրականացնում եմ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հետ։ Հատուկ մանկավարժի գործունեությունը ուղղված է կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հուզակամային ոլորտի զարգացման, ճանաչողական ոլորտի զարգացման, մտածողության, հիշողության զարգացմանը։ Աշխատանքի ընթացքում շատ եմ կարևորում բազմամասնագիտական թիմի հետ համագործակցությունը։ Աշխատանքի մեջ դժվարությունների ընթացքում փոխհամաձայնեցված աշխատանքի շնորհիվ հաղթահարել եմ դժվարությունները և աշխատանքի ընթացքում նաև շատ եմ կարևորում ծնող, երեխա, ուսուցիչ համագործակցությունը։ Ինչու եմ սիրում իմ մասնագիտությունը։ Շատ եմ սիրում երեխաներին և նրանց հետ կատարած աշխատանքը, քանի որ ինքս զգում եմ, թե իմ աշխատանքի միջոցով դրական փոփոխությունը ինչպիսի մեծ ազդեցություն է ունենում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների վրա, քանի որ նրանք հանդիսանում են մեր հասարակության ամենակարևորագույն օղակները։ Իմ աշխատանքի ընթացքում շատ եմ կարևորում ինքնակրթությունը, ինչը հնարավորություն է տալիս զարգանալ և ամրապնդել առկա գիտելիքները։